Ժամանակը լրացել է։ Արամ Թորոսյան։ Արամ Թորոսյան։ Սիրելի երևանցիներ, այսօր ես կուզեմ դիմել նույնպես շատ սիրելի գյումրեցիներին։ 12 օրից Գյումրիում լինելու է քաղաքապետի ընտրություններ։ Կոչ եմ անում գյումրեցիներին, որ ընդդիմադիր դաշտից ընտրեն ու հենց ընդդիմադիր դաշտից ընտրեն լավագույն տարբերակ, լավագույն թեկնածուներին, թեկնածուին, լավագույն թիմին, որտեւ այս ուժի, քաղաքացիական պայմանագիր ուժի եւ իրենց կցորդ հանդիսացող այլ ուժերի մենաշնորհը պետք է քանդել։ Արդեն մենաշնորհը հասել է մի մակարդակի, որտեղ նաև պետական մակարդակով չի պահպանվում մեր որպես ժողովուրդ, չգիտեմ, հպարտություն ունենալու զգացումը։ Ես դժվար եմ պատկերացնում, որ մեր հարևան երկրի ինչ որ մի ղեկավար ու իր եթիմները կից կարողանային նախագահների առաջի, երկրորդ, թեկուզ նաև երրորդ, չնայած ոչ երկրորդին, ոչ երրորդի դեմ ես ամբողջ կյանքս պայքարել եմ, բայց կարողանային իրենց օրոք նման բառամթերք, բառապաշար օգտագործեին, ну как минимум երկրորդ նախագահ կարող է մի հատ թարս ապտակ տար։ Թորոսյան, հիշեցնում եմ, որ մենք քննարկում ենք Երևանի զարգացման 2024 թվականի ծրագրի իրականացման հաշվետվությունը։ Եվ առաջինն էլ է։ Հիմա Երևանի մասով, սիրելի գյումրեցիներ, եթե դուք ուզում եք ունենալ իշխանություն, որը որ, ասենք, քանի տարի լինի իշխանության, անի ինչ անի, հետո պարզի, որ մեկա նախկիններն են մեղավոր, ասենք, նույն Հայկ Մարությանը չարեց, ժողովուրդ ջան, ձունը գալիս է, ձունն է մեղավոր, անձրևը գալիս է, սաղ բաները լցվում է, անձրևն է մեղավոր, ու մեկ էլ տեսնում ես շոգի տակ քայլում ես, ծառերը կտրած, փոշի, կեղտ, բարձրահարկի ամենավերևի հարկում էլ փոշի, բան, սաղ մեղավոր է կամ նախկինը, կամ եղանակը, կամ պատասխանատվության։ Եվ նաև, հարգելի գյումրեցիներ, իրական ժողովրդավար ուժեր ընտրեք, ոչ թե Հանրապետության կուսակցության մասնակցությամբ, որոնք որ իրական ժողովրդավար ուժերին, թեկուզ հանձինս, չգիտեմ, Գրիգոր Երիցյանին կարան ուղղակի մանդատից հեռացնեն զուտ ինչ-որ ներքին պայմանավորվածություններով։ Եվ իրական ժողովրդավար ուժեր ընտրեք, որտեղ թե չէ ձեր մոտ էլ ավագանիում, օրինակ, Անի Խաչատրյան կլինի, չես հասկի, միշտ խոսակ, ասի ընդդիմությանը ինչ ուզում անում ենք, կլինի մարդիկ, որոնք վեհ գաղափարներից խոսում են, բայց իրականում տակը, ասենք, չգիտեմ, շատ վատ գործողություններ են, պատասխանատվության զգացում, հաշվետվողականություն երբեք չեք ունենա այս իշխանության, այս կուսակցության ներկայացուցիչների կողմից։ Մեկը պատասխանատվության չի ենթարկվում, գրեթե մեն էլ ինչ որ բան կոծկվում է, բան եւ այլն։ Հարգելի գյումրեցիներ, մեր, ինչպես կասեր, Հարգելի ավագանու անդամներ, խնդրում եմ լռություն ապահովել մի ընդհանուր։ Հպարտություն եւ գաղափար, տակը բան չկա, այդ հպարտությունը եւ գաղափարը մենք պետք է վերականգնենք եւ կարծում եմ, որ Գյումրուց այդ ամեն ինչը կսկսի։ Սպասում ենք գյումրեցիների ընտրությանը։ Շնորհակալություն։ Զարուհի Աղաջանյան։ Լռություն դահլիճում։ Հարգելի։